Այս խշորքը բերում։ Խեղճ մարդը մեռավ անիմաստ տեղը։ Ինչու եմ ասում, որ այդ կամերաները սաղից ֆիքսել են։ Հեսա ինչ կա կփաթեն մեր վզին։ Գտնելս, որ քեզ քաշեցի այս ամեն ինչի մեջ։ Էդ իմ որոշումն է եղել։ Չուզենայի չէի գա։ Դու ճիշտ էիր։ Այդ բժիշկը կարևոր ինֆորմացիա էր տիրապետում Հովոյի մասին։ Գոնե հասցրեց մի բան ասի։ Չէ, բայց հարցնում էր Խանի հետ ա կապված, թե էդ Հովոյի։ Հովոն ի՞նչ կապ ունի։ Հովոն Խանին ա տարել ստուգման։ Դե փաստորեն ունի։ Ու միակ մարդը, որ կարող էր գաղտնիքը բացել, մեռավ։ Հիմա այդ մասին չի, որ մենք պետք է մտածենք, այլ Հովոյի քայլերի, ու դրանք շատ դաժան են լինելու։ Ու քո ուղղությամբ։ Ես իմ մարդկանց արդեն ասել եմ, որ պատրաստ լինեն։ Իմ տղեկներն են քո տրամադրության տակ։ Չէ, մերսի։ Հիմա Հովոյի թիրախը Վիլենն ա։ Դուք էլ պետք է պատրաստ լինեք, եթե ձեր ուղղությամբ եկան։ Մենք պատրաստ ենք։ Ես պետք է խոսեմ Սարոյի հետ։ Ինքը պետք է կուրսին լինի այս ամեն ինչից, քանի դեռ ուշ չի։ Սևակ, շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Հիմա կարևոր է, որ մենք այս կռիվը տանուլ չտանք, Վիլեն։ Եթե տեղավ, Հովոն ոչ մեկից չի խնայի։ Ես համաձայն եմ քո հետ։